Վերջապես Մոխրոտի Եղազները հեռուստասերիալում հայտնվեց Էլլան։ 267-րդ սերիայի ավարտին Ռոբերտի և Սառայի հարսանիքի ժամանակ հայտնվեց Էլլան, և շատերի մոտ հարց է առաջանում. Ինչ զարգացում կստանա հեռուստասերիալը։ Ռոբերտը և Սառան կարծես թե ամուսնացան, բայց եթե ուշադրություն ենք դարձնում հեռուստասերիալի զարգացումներին, սա երևի թե Ռոբերտի 3-րդ հարսանիքն է, այնպես որ ամուսնանալը կարծես թե Ռոբերտի համար այդքան էլ մեծ բան չի նշանակում։ Ամուսնության ժամանակ նույնիսկ Ռոբերտի մտքերում շարունակում էր մնալ Էլան, իսկ այժմ էլ Էլան հայտնվեց։ Այսինքն, ինչ կարելի է ենթադրել այդ ամենից, կարելի է ենթադրել, որ Ռոբերտը այսպես թե այնպես կփորձի հաշտվել Էլայի հետ, և միասին նրանք կփորձեն գտնել իրենց երեխային։ Դե պարզ է, որ ինչ որ ժամանակահատված դա նրանց մոտ չի ստացվի, բայց դա ընդամենը ժամանակի հարց է։ Մեծ հավանականությամբ Ռոբերտը և Էլան կհաշտվեն և կգտնեն իրենց երեխային։